Եվ այսօր հապճեպ կերպով հանրապետական ծառուկյան դաշինք հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունների պատգամավորների կողմից մի խայտարակ օրինագիծ, որի նպատակը շատ կոնկրետ Հայաստանում հակահեղափոխություն իրականացնելն է, այսինքն արտահերթ խորհրդանական ընտրությունների ճանապարհը փակելը։ Եվ այո, այդ նախագծի ընդունումը դավադրություն է Հայաստանի բարձրագույն իշխանության, այսինքն հայ ժողովրդի նկատմամբ։ Եվ ես այդ որոշման մասին իմանալով իմ աշխատակազմից հրահանգել եմ պատրաստել ստորագրման հայ հեղափոխական դաշնակցությունը և ծառուկյան դաշինքը ներկայացնող նախարարներին աշխատանքից ազատելու մասին։ Եվ ծառուկյան դաշինքը ներկայացնող մարզպետների աշխատանքից կազատվել են։